Ցուն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, միջև զեկուցվող հարցին անդրադառնալ ձեր թույլտվությամբ մի համապետական միջոցառման մասին խոսեմ։ Ապրիլի 30-ին հայտարարված է համապետական շաբաթօրյակ և պետք է նաև նշել, որ վերջին տարիներին COVID-ի հետ կապված 20 և 21 թվականներին համապետական շաբաթօրյակ չի կազմակերպվել և իհարկե որոշ համայնքներ առանձին փոքր միջոցառումներ արել են և հիմա գործընկեր կառույցների հետ աշխատել ենք, բավական ակտիվ ներգրավված է պաշտպանության նախարարությունը, ոստիկանությունը, արտակարգ իրավիճակների նախարարությունը, ԳՍՄ-ն, առողջապահության նախարարությունը, շրջակա միջավայրի նախարարությունը, էկոնոմիկայի նախարարությունը և մարզպետարանները, Երևան համայնքը, բոլորը միասին աշխատել ենք, բավական հստակ սխեմա կա, բոլոր վայրերի հստակ պատասխանատուներ կան, որտեղ ինչ գործառույթ պետք է անի, այդ ճանշիներն են ներգրաված, այսինքն բավական հստակ սխեմա կա, մի խնդիր կարող է ունենան կապված եղանակային պայմանների հետ, բայց շաբաթօրյակի օրը չենք փոխի այն վայրերում, մարզերում, որտեղ եղանակային պայմանները թույլ չեն տա, հաջորդ շաբաթ մենք կիրականացնենք, արդից օգտվելով ուզում եմ մեր հայրենակիցներին և գործընկերներին հորդորել ակտիվ ներգրավել առաջիկա շաբաթօրյակի աշխատանքներում։ Շնորհակալ եմ այդ հարցիդ կապված, պան Սանրության, ես բան ունեմ ասելու, որովհետև շաբաթօրյակը շատ լավ վերնագիր է, բայց պիտի անկեղծ ասեմ, որ այդ միջոցառման հետ կապված որոշակի բացասական ասոցիացիաներ ունեմ, ինչու, որովհետև մենք շատ հաճախ հետևյալ երևույթի հետ ենք բախվում, որ մենք գնում ենք տեսախցիկների առաջ, հավաքում ենք աղբը X վայրից և տեղափոխում ենք աղբը Y վայր, հետո մեր շաբաթօրյակին Y վայրից հավաքում ենք, տանում ենք Z վայր, այսինքն և սա չափազանցություն չէ, որովհետև մենք աղբավայրերի և կոշտափոնների կառավարման խնդիր ունենք։ Ես հիմա շատ կարևոր եմ համարում, որ մենք եթե մենք այդպիսի երևույթներ ունենալու ենք, ավելի լավ եկեք չանենք, եկեք ավելի լավ կենտրոնանանք կոշտափոնների կառավարման, մեր համակարգի ներդրման և աշխատանքի վրա, և որտեղ աղբը պետք է տեղափոխվի միայն աղբավայր, միայն, ուրիշ որևէ տեղ չի կարող շաբաթօրյակի արդյունքում առաջացած աղբը տեղափոխվել, սա եկեք արձանագրենք և որպես խստիվ հանձնարարական սա ընդունենք, աղբը պետք է տեղափոխվի միայն աղբավայր, որովհետև մենք այսօր կարող ենք նաև մեր մայրուղիների երկայնքով տեսնել աղբի կույտեր, երբ որ հետաքրքրվում ես, ասում ես, որ դեից առաջացել ես կամ բան, ասում են, դե շաբաթօրյակ ենք արել, քաղաքից հավաքել ենք, բերել ենք անտառում, հարմար բան տեղադրել ենք, այսպիսի երևույթներ խնդրում եմ թույլ չտալ, բացառել, համեցեք։ Շնորհակալություն, կարծում եմ հնարավոր է այդպիսի երևույթներ չեն լինի, որովհետև սխեման կա, ով պետք է հավաքի, ով տեղափոխի, ինչ տեխնիկաներով, հնարավոր է, այո, աղբավայրեր, իհարկե։ Շատ լավ, շնորհակալություն, ինչ վերաբերում է զեկուցվող հարցին, որոշման նախագծով նախատեսվում է ավտոտրանսպորտային միջոցների վրա գազաբալոնային սարքավորումների տեղադրման և պարբերական վկայագրման գործընթացի ծրագրային ապահովման նպատակով ավտոմատացված համակարգի ստեղծման համար անհրաժեշտ ֆինանսական միջոցների ապահովումը։ Ուզում եմ հիշեցնել, որ դեռևս դեկտեմբեր ամսին 21 թվականի ընդունվել են երկու որոշումներ և կարգեր են սահմանվել, որոնք էլ այս գործընթացի սկիզբ է դրել և հիմա այս գործընթացի մի մասը կազմում էլեկտրոնային շտեմարանի արկայությունը, հայտարարվել է մրցույթ և շահող ընկերությունը 23.400.000 դրամով հաղթող է ճանաչվել և առաջարկում ենք այս որոշման նախագծով գումար հատկացնել, որպեսզի այս ամբողջ գործընթացի այդ փուլն էլ ավարտենք և օգոստոսի 1-ից սկսի համակարգը գործել, եթե թույլ կտաք մի քիչ համակարգի մասին խոսեմ, նախ կարծում եմ բոլորդ համաձայնեք, որ մենք այս ոլորտում լուրջ անվտանգային խնդիրներ ունենք և ցավոք սրտի երբեմն տեղի ունենում գազաբալունային համակարգի խափանումներ, պայթուններ, որոնց ընթացքում մեր համակարգացիները վնասներ են կրում։ Դրվել է հետևյալ համակարգը, Հայաստանում շահագործվող բոլոր սեղմված գազով և հեղուկ գազով մեքենաները պետք է սարքավորումները ստուգվեն առնվազն 2 տարին 1 անգամ, կան որոշ տեսակի բալոններ, որոնց դեպքում թույլատրվում է 3 տարին 1 անգամ ստուգել,
Եվ երկու համակարգ է գործում, մեկը կան լիցենզավորված կազմակերպություններ, որոնք պետք է տեղադրեն և հետո նաև ստուգեն, և կա էլեկտրոնային համակարգ, որտեղ այդ ստուգման արդյունքները մուտք են արվում, շտեմարանը ղեկավարելու է մեր նախարարությունը, բայց այդ մի շարք գործընկերների տրվելու է թույլտվություն այդ համակարգից օգտվելու, մասնավորապես գազալցակայաներին, տեսչական մարմիներին, և մոտավորապես երևույթը տեղի ունենալու հետևյալ կերպ. Երբ որ մեքենան գնաց կայան ստուգվեց, իրեն ոչ միայն թղթային տարբերակով, այլ նաև էլեկտրոնային տարբերակով տվյալները լրացվում է, հետո երբ որ գնում է գազալցակայան, գազալցակայանի աշխատակիցը լիցքավորելուց առաջ մեքենայի համարը հավաքելով այդ համակարգի մեջ տեսնում է մեքենան անցել է ստուգում, թե չէ, եթե չի անցել, չի լիցքավորում, եթե անցել է, կլիցքավորի։ Մենք իհարկե գլխավոր նպատակը անվտանգությունն է, բայց նաև մենք վերջի վերջո կհասկանանք մեր երկրում օրինակ գազով աշխատող ինչքան մեքենաներ կան, այս տվյալները բավական թերի են, թե սեղված գազի առումով, թե հեղուկ գազի առումով և այլ տվյալներ կունենանք, այն պահին, երբ որ գազաբաղուրը կստուգվի, առնվազն 6 ստուգման սխեմա կանցնի, տարական արտաքին տեսքի զննումից սկսած, մինչև ճնշումային այլ գործառույթներ։ Հիմնականում այսքանը, շնորհակալ։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Սանոսյան, հարգելի գործընկերներ, սա նույնպես համարում եմ կարևոր ինստիտուցիոնալ բարեփոխում, որովհետև գիտենք, ճիշտ է, ճշգրիտ տիպը չգիտենք, բայց գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունում գազաբալոններով աշխատող ավտոմեքենաների հսկայական քանակ կա, և ժամանակ առ ժամանակ մենք պարզապես սպասում ենք, թե հաջորդ պայթյունի լուրը երբենք տեսնելու լրահոսում։ Եվ սա շատ լուրջ խնդիր է, և մենք պարտավոր ենք ապահովել անվտանգությունը շահագործողների և քաղաքացիների, և մենք անցած տարվանից էլի երկար քննարկումների արդյունքում ներդրում ենք ահա այդ գազաբալոնների անվտանգության երաշխավորման համակարգ, որի մասին նախարարը արդեն նշեց։ Ես ուզում եմ ուղղակի դրան ևս մի նրբություն ավելացնել, այստեղ էլեկտրոնային շտեմարանի առկայությունը մեզ նաև ինչով է օգնելու, որ նաև ոստիկանությունը, պարեկային ոստիկանությունը, էլի նույն օնլայն, երբեմն նույնիսկ առանց ավտոմեքենան կանգնեցնելու, կարող է ստուգել այդ մեքենայի վրա կա համապատասխան վկայական, թե չէ, այսինքն այստեղ մի քիչ իհարկե բարդ է, որ նախապես իմանաս այդ մեքենան գազով աշխատում է, թե չէ, բայց այս շտեմարանների ձևավորման արդյունքում դա կձևավորվի, կառաջանա, բայց նաև հնարավորություն կունենան նաև ստուգել ժամանակ առ ժամանակ, թե արդյոք գազաբալոնը լիցենզավորված է, թե չէ, և սրանով մենք կամ կբացառենք, կամ առնվազն մինիմումի կհասցնենք այն բոլոր արտակարգ պատահարները, որը կապված են գազի բալոնների հետ։ Հարցեր համեցեք։ Եթե կարելի է մեկ լրացում անեմ, այս պահին արդեն 12 ընկերություն կա Հանրապետությունում, որոնք լիցենզավորվել են և կարող է նման ծառայություն մատուցել, ցավոք սրտի բոլոր մարզերը չէ, որ ներգրաված են, և առիթից օգտվելով պետք է մեր գործարարներին հորդորեմ, իրենք նույնպես հետաքրքրություն ցուցաբերեն այս ոլորտի նկատմամբ և կարողանան նման ծառայություն մատուցել, մյուս կողմից մեր քաղաքացիներին հորդորեմ չսպասեն մինչև օգոստոսի 1, և այս ընթացքում կարող են արդեն այդ փուլն անցնել խոչընդոտներից խուսափելու համար, և ասել, որ բավական գործընթացը արագ է տևում, դիմելու պահից մաքսիմում ժամկետը, որ նախարարությունը լիցենզիա կտա, 23 օրն է, բայց մենք շատ հաճախ 23 օր սպասեցնել չենք տալիս, ավելի վաղ, եթե փաստաթղթերում խնդիր չկա, լիցենզիաները տրամադրում ենք։ Շատ լավ, այստեղ կարևոր է ընդգծել, որ այդ ընկերությունները ոչ միայն ուղղակի ստուգում են, բայց թերություններ հայտնաբերելու դեպքում նաև բերում են պատշաճ վիճակի, նորոգում են, այսինքն անվտանգության ուղղակի չեն ստուգում, գնահատում լավ այդ թե վատ է, եթե վատ է, նաև համապատասխան ծառայություններ են մատուցում, և դա քաղաքացիների, հենց շահագործողների և մյուս քաղաքացիների անվտանգության շահերից է բխում։ Համեցեք, պարոն Քյարամյան։ Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, առանց խորը մասնագիտական խորացված գիտելիքները ունենալու, զուտ այսպիսի մի հարց առաջացավ, տեխնիկական առումով հարցն ավելի հեշտացնելու և քաղաքացուն ավելի հարմար
պայման առաջադրելու տեսանկյունից արդյոք ավելի նպատակարմար չի լինի, որ տարեկան տեղզնման ժամանակը այս հարցը նաև քննարկվի և համապատասխան փաստաթուղթը տրամադրվի, որպեսզի քաղաքացին երկու անգամ որևէ մարմին դիմելու կամ որևէ տեղզնման կետ գնալու անհրաժեշտություն չունենա։ Հարցը հասկանալի է, բայց կայաներն ու լիցենզիաները տարբեր են տեղզնման և սա, հետո եթե տեղզնումը ամենամյա է, սա երկու տարի, որոշ բալոնների դեպքում 3 տարի է, և իհարկե մենք շուկայում գին թելադրող չենք, բայց այս պահի պատկերը 8-10-12,000 դրամ արժի քաղաքացու համար այս ծառայությունը, և կարծում ենք 2 տարի ապահով երթևեկելու համար այս ծառայությունից կարևոր է, որ մեր քաղաքացիները օգտվեն և պարտադիր է։ Դե համենայն դեպս պարոն Քյարամյանի բարձրացած հարցը, մենք հիմա ինչ ենք անում պետական ծառայությունների ոլորտում, ուզում ենք կոնսոլիդացնել մաքսիմում, որպեսզի քաղաքացին մի քանի տեղ չմտնի, այլ մի տեղ մտնի, այդ ոլորտում էլ սկսել ենք, հարցը կարծում եմ ուշադրության արժանի է, մենք կարող ենք հետագայում կամ պարզա, որ դրանք տարբեր ոլորտներ են, եթե մենք հիմա ասենք հենց հիմիկվանից պետք է միավորվեն այդ ոլորտները, շատ բարդությունների փակուղու մեջ կմտնենք, բայց նաև ժամանակի ընթացքում կարող ենք այս քաղաքականությունը վարել, որ որտեղ էդ էլ այ վերջո տեղ զննում, մեքենայի տեղ զննում է, և տեղ զննում ասելով մի բան նկատի ունենանք, ինչը ինչ պարբերականությամբ կստուգվի, այդ ուրիշ հարցը, բայց որ մարդուն տարբեր տեղեր ուղարկելու այդ քաղաքականությունը հնարավորինս նվազեցնենք և կոնկրետացնենք նրա օրակարգը և հնարավորինս կոմպակտ դարձնենք, պարզա, որ դա կարևոր խնդիր է, խնդրեմ պարոն Ասլան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ մեկ հավելում անեմ ստուգման մեխանիզմների հետ կապված, նախ նշեմ, որ պահանջը օգոստոսի 1-ից, երբ որ ուժի մեջ մտավ, դա նշանակում է, որ ավտոմեքենաները, եթե գազաբալոնները վկայագրում չեն անցել, ուղղակի գազալցակայաներում, ԱԳԼՉԿ-ներում չեն կարողանալու լիցքավորվել, կամ եթե լիցքավորվում է, այդ պարագայում ենթարկվում են վարչական պատասխանատվության տեսչական մարմինների կողմից։ Տարբերակ 1, եթե տվյալների շտեմարան համակարգ մուտքը արվում կեղծ տվյալներ, ենթարկվում են վարչական պատասխանատվության 300-500 դրամի սահմաններում, եթե մեքենան չի անցել, գազաբալոնը չի անցել վկայագրում և առանց տվյալների ուղղակի մուտքը անելու լիցքավորումը տեղի ունենում, այդ դեպքում նշանակում է 200,000 դրամ տուգանք տարվա մեջ կրկնվելու դեպքում կրկնակի չափով, իսկ գազաբալոների ընդհանուր առմամբ տեղադրման և դրան ներկայացվող նորմերի ու պահանջների ստուգման հետ կապված ստուգաթերթը այժմ գտնվում է մշակման փուլում, որը այլ ստուգման մեխանիզմ է և հետագայում կարգավորվելու է։ Նաև լիազոր մարմինների հետ այժմ քննարկվում է էլեկտրոնային ավելի խելացի լուծումների տարբերակ, որպիսի այս պրոցեսը լիովին ավտոմատացվի և սուբյեկտիվ մոտեցումը բացառվի, այսինքն դիտարկվում այն տարբերակը, որ եթե մեքենան գազաբալոնը վկայագրում չի անցել, ապա ավտոմատ համակարգը ուղղակի չի թույլատրի, որպեսզի մեքենան լիցքավորվի, հնարավոր կեղծիքներից խուսափելու նպատակ կա դա հետևանդում։ Շատ լավ, կարծում եմ գործուն մեխանիզմ է և պիտի աշխատի։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, մենք մի հարց